Հաույց են ձեզ, աստծո սիրելի ժողովուրդ, սիրելի քույր եղբայրներ։ Ձերօրնի սրտանց պիտի գողանանք ամենաթեն ծիրոchitz, որ աստված հնարավորությունն ա տալի իր խոսքը լսելու։ Որ աստված մեզ իրա ворթու արինով գնելա, թե մեր ազգին, թե բոլոր ազգերին, ոնց որ սա կախբեր ասեց, իհարկե դեր ազգեր իրամոթ ազգեր դες չկան որ մեկը մեկից բարձր լինի մեկը մեկից ավելի լավը լինի միգուցե մենք մեր վրա շատ մեծ համարում ունենանք բայց աստումոթ բոլորը հավասար են եւ Տերը բոլորին ընդրել է իր աւորթու միջոցով եթե իր աւորթում ունենք մեր սրտերի մեջ ուրեմն Տերը մեզ ընդրել է եթե ոչ մենք որ ազգից են որ լինենք իր համար ընդրյալ չենք փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին Ես մի բա ուզում եմ ողակի ծիրոճմով դերե իմաստություն տա որ կարողանանք խոսքը հասցնենք ամեն մեկից եւ այդ խոսքը մեզ էլ հասնի մեր սրտերին իհարկե բոլորս կարիքն ունենք աստծո խոսքի աստծո խոսքն է որ լույս է այդ իբարը շատ լավ բացատրեց որը դույսը գալիս է մեր սրտերի մեջ մեզ իմաստություն է տալի շնորհքա տալի հասկանալու խորելու կյանքunk ճշմարիտը տպահելու Եվ հավատարիմ սпасելուն մեր Տերիս Սկրիստոսին, որով Ձերə շուտով պիտի գա եւ իր հավատարիմները պիտի տանի։ Շատ շատները -շա մտածում են կամ շատերը սխալվում են, մտածում են, որ Ձերə երբ որ գա բոլորին պիտի CD, բոլորին պիտի գորգորի ու եւ այլն, բայց Ձերə գրվածա որ անողոր դատավորն է նաև։ Այսինքն նա անողոր դատ պիտի լինի նաև։ Նրանց վրա ովքեր չընդունեցին եւ չսիրեցին Տիրոջ խոսքը, ովքեր մերժեցին աստո խոսքը։ Դրա համար աստոր ժողովրդ այս ժամանակներում մեք դնում ենք, որ ասենք, փոթորիկներ են բարձրանում, յալկի գետերն են վարարվում, ոնց որ Տեր Հիսուսն է խոսում եւ զարկում է մեր տներին մեք շինարարությունը, որ մենք շինել ենք տիրոջ օկնությամբ, մենք հոգեորիշով կարուսներ ունենք մեր ներսում եւ այդ կարուսներին զարկում է փորձությունները, դժվարությունները փորձ ու ուրեմն զարկում է։ Եվ ես ուզում եմ, որ ամեն մեկս ակնածանքով նայեք մետ փրկության հարցը դրված այդ ահով ու դողով, այսիկա ակնածանքով շատ զգուշությունով, թե այս օրերի մեջ մենք կարողանանք հավատարի մնանք Աստծուն։ Եվ ինչն է որ մեր կյանքում կխանգարի, որ չի թողնի, որ կարողանանք հավատարի մնանք ծիրոճը դրաման պետք է ավելի մոտիկանալ աստոխոսկին, ավելի ճիշտ հասկանալ, ավելի ուղի որ միգուցե շատ ժամանակներում տենց անտեսել ենք ինչ-որ խոսքեր, զբوشություններ չեն կարելի, բայց այսուր պետք է որ ավելի զբوشություններ անեն, որտեղ ասե ավելի խորը եւ ավելի կոնկրետ խոսմա կյանքի ու մահվան խնդրի մասին, ավիտենական կյանքի եւ ավիտենական դատաստանի մասին։ Դրամը այսօրերի մեջ մենք ամփոփում ենք, պիտի ամփոփենք, ցողոն ասում ասում որ պիտի հաշվենք, որը աշիվնի մնան։ Այսինքն կարող ենք հաշվենք մեր օրերը, ամփոփենք ինչuna բանը եւ աշխարը ինչի՞ է અમાրա խառնաշփոթի մեջ եւ որտեղա որ Սուրբոքին մեզ مخիթարումա, որտեղա որ մեզ օգնումա։ Դրա համար ես ավետարանից, ուրեմն ուրեմն Հակոբոս թղթերից Հակոբոր թղթերից մի համառկ կարդա մի քանի համարներ, կփորձեմ ի միտքը փոխանցեմ ձեզ։ Ոնակ 4-րդ գլխի ուրեմն ինգերդ խոսքեր երրորդ խոսքից կարդա խնդրում ենք եւ չեն կարնում որտեվ ճարկեր ովեք խնդրում որ ձեր ցանկություններումը հատնեք ես ուզում եմ հասկանամ ձեր այդ մեկտեղ մենք այս վերջի ժամանակներում որ խնդրում ենք ինչ ենք խնդրում եւ ոնց ենք խնդրում որ շատ անգամ էլ չեն կարողանում առնենք եւ ի՞նչն է պատճառը որ մարդը խնդրում է իր ցանկությունները vaťնելու համար իր ցանկությունների Հামার իշնա պատճառը այստեղ Հակոբոսի շարունակումը։ Շնացողներ, չգիտենք որ աշխարի սերը ճշնամտությունը Աստուծեմ, artó որ կարողանա աշխարի բարեկամ լինել, իրանց աստուն ճշնամի կանեն։ Կամ թե կարծում եք սուրբ գիրքը պատաբերն նա է աստուն նախանձով փափագում է հոգին որ մնակված է մեզանում, բայց ավելի շնորք է տալիս։ Նրա Դա համար ասում է Աստված ամբարտավաններին հակառակ եկյանը, բայց խոնարհի շնորհք է տալիս։ Արդ հնազանդեցեք Աստծուն, հակառակ գացեք սատանային եւ նակ փախչի ձեզանից։ Մտեծեք Աստծուն եւ նակը մտնա ձեզ։ Ուրեմն ես համարներում, ասենք իմ մտքի խորունիքումնա, ինչ եմ ուզում փոխանցեմ բոլորիս, նախից հետո ձեզ։ Նախ այդ ցանկություններով ուրեմն տարված մարդ մարդ, որ իրա բոլորը խնդրվածներ իր ցանկությունների համարա իր ուզածները որ կատարվի որտեվ նախ եթե մենք ավետարանը չենք ճանաչում կամ ավետարանի խորութը թե ինչի համարա մենք արդեն ամեն անգամ խնձելուց մեր ցանկությունների համար են խնդրում մեր ցանկությունների համար որտեվ երբ որ Տեր Հիսուսը եկավ աշխարհ նա խարոզում էր սովորեցում էր նայ հետ փք չէր ասում որ քո անձը քո հետեւից պիտի գա եւ քո անձի բոլոր ուզածները ես պիտի անեմ դեռ ոมาร ինձ հավատա եւ երկինք կգնա։ Տեր Հիսուսը նա խոսում էր եւ ասում էր, նա որ իր անձը ճուրանա եւ իր խաչը չվերցնի եւ ինքը հետեւից չգա, նա ինձ արժանի չէ։ Երբeveric'e մտածել ես, քո անձը ուրանալու ավետարանը դու սիրում ես թե չէ։ Մենք կարող ա շատ անգամ ոչ թե մենակ կարող ա, այլ շատ անգամ սիրում ենք այն ավետարանը, որ խոսում ա նրա մասին, որ Հիսուսը մեរ ամալ խաչվել ա եւ մենք փրկվենք։ Եվ դա մեր ծրի փրկությունը, այո, ես համաձայն եմ, բոլորներն գիտեն, դա անուրանալի ճշմարտությունն է ամբողջ աշխարը դա գիտի, որ Քրիստոս խաչվել է մեզ համար, որ մենք փրկվենք։ Բայց չէ որ նույն Ավետարանի մեջ Տեր Հիսուսն ասում էր, «Քո փրկությունը կախված է նայում նրանից, որ քո անձឧրանաս խաչդ վերցնես եւ իմ հետևից գաս»։ Եվ ես մտածում եմ, եւ դուք էլ եկեք իրար հետ մտածենք, ասենք, ինչից է apartվում հոգեւոր մարդը։ Եթե որ նայመን քինուխտում, նորոխտում բոլոր դարերի մեջ ինչի՞ց է պարթվում հոգեոր մարդը, միթե երբ որ մենք պատերազմում ենք Սատանայի հետ դրա մեջ կարող ենք պարթվել։ Ոն դերբևից է տեսել եք մարդը, երբ որ պատերազմում է Սատանայի հետ պարթվի։ Ես ինչքան որ նայում եմ, եմ ավետարանի մեջ կամ ինչքան որ հասկանում եմ, մարդը Սատանայի հետ պարթվելուց երբ է պատերազմելուց երբ է չի պարթվում որտեղ է բարձում մարթը մարթը բարձում է երբ որ աստունը հակարակվում օրինակ Դավիթը երբ որ լսում էր աստուն եւ պատերազմում էր նա ոչ մի պատերազմում չի բարձվեց բայց երբ որ աստուն չի լսեց հակարակվեց աստուն օրինակ նա գնաց իր ցանկության հետեւից նա բարձվեց նա բարձվեց երբ որ իր ցանկությունն արեց աստված պատժեց Դավթին աստված պատժեց Դավթին եւ </body> Պատերազմում երբ ֆրաշտացիների հետ Սուրբոքինի չեն եր Սավուղի համար ուրեմնс վրա Սավուղը պատերազմում է ֆրաշտացները սարսափում էին Սավուղից Սավուղի մեջ թակավոր էր Իսրայելի առաջի թակավորն է նա հզոր ազնավորություն էր բայց երբ որ նա հակարակվեց Աստծուն չսпасեց Սամվելին կամ Աստոխոսքին հակարակ գնաց Դավիթի վերջը փարկ իր համար շատ տարօրինակ թվաց նա ուզում էր այդ փարկը ինքը իրան վերագրեր նա անգելը Դավիթի հետևից ուզում էր Դավիթի սփաներ մի մարդու որը Աստծո մարդ էր այս ժամանակ մենք տեսնում են, որ, սավող պարդվեց, սավող պարդվեց, ասենք, որինակ, ենք որ ուրեմն Սավուը պարտվեց Սավուը արդեն պարտվեց իր պարտությունն եկավ ասենք օրինակ նայենք այստեղ ասում է օրինակ ասո աշխարհի ցերը ճշտամտություն է Աստծո դեմ ճշտամտություն է Աստծո դեմ ես ուզում եմ հարցնեմ այս ժամանակներում մենք միգուցե շատ շատ ասենք Ա, բաներ էլ էնց գովերք են, գեղեցիկ բաներ ասենք, բայց իրականում մենք որ ապրում ենք այս աշխարի մեջ, նամանավանդ քրիստոնյաները, ասենք աշխարի էլ էնց գործ ունենք, թե աշխարին չի մտածում, քրիստոնյաները սիրում են աշխարը, թե չեն սիրում աշխարը, աշխարը։ Կամ աշխարի բաները սիրում են, եւ նամանավանդ, եթե որ աշխարի բաները սիրում են եւ չեն ուզում ավետարանի խոսքը լսեն։ Ես չեմ ուզում, շատ ցանը Հոսան, որ խոսքը դեռ շատ ցանը լինի, բայց ուզում եմ ուղղակի միտ քարնենք։ Ես ուզում եմ իրոք միտ քարնենք, որտեղ եթե Ավետարանը չկարոզի մենք ճշմարտությունը չենք կարա ճանաչենք։ Եվ ոչ մի բան մեզ չի ազատի։ Մենք պիտի փորձենք Ավետարանը ընթունենք սրտի խորքում, մերժելով աշխարհը, չսիրելով, որտեղ տեսեք Հովանես ի՞նչ է գրում, օրինակ շատ լավ, գիտեք, այդ համաները, օրինակ տեսեք Հովանեսը առաջի Հովանոյ երկրորդ գլխի ուրեմն երկրորդ գլխի 15 խոսքից կկարդամ։ Միս իրեք աշխարը եւ ոչ ել անոր աշխարի մեջը։ Ասում է միս իրեք աշխարը միս իրեք եւ դրա միջի բոլոր բաները ինչեր որ, որ կան նրանք ուրեմն միս իրեք։ Ինչի համար։ Եթե մեկ աշխարը սիրե, հորսելը նրանում չէ։ Տեր Հիսուսը շատ པարզ էր ասում, շատ հասարակ եւ մաչելի, մեկը չի կարա երկու տիրոջ սիրի եւ չի կարա երկու տիրոջ ծառայի։ Մեկին պիտի սիրի, մեկին պիտի անարքի, մեկին ծառայի, մեկին առհամարի։ Այսօր ժողովուրդ, մարդը չի կարա համաշխարը սիրի, համ տիրոջը ծառայի։ Ես ուզում եմ, որ այս խոսքերը շատ պարզ լույսի ներքո գան մեր սրտերի մեջ։ Մենք շատ անգամ ենք լսել, մի գուցե գնաթել, չգնաթել, չգիտեմ, բաց լույսի ներքո եկել է մեր սրտերի խորքերուն, որտեղ աստված աստուածքերից ոչ մեկ չի ներիպելու։ Եթե մեկ աշխարը սիրե, հորսերը նրանում չէ, որտեղ ամեն ինչ որ աշխարում է մարմնի ցանկությունը։ Ուզում եմ հասկանալ, մենք ինչով ենք ապրում, մեր մարմնի ուզածով։ Տեսեք թե աստո ուզածով, մարմնի ցանկությունը, ծանկություն, աչքերի ցանկությունը եւ այս կյանքի ամբարտավանությունը, գොරոզությունը որից չէ, այլ աշխարիցն է։ Անբարտավանությունը։ Հիմա, տեսեք, ասենք մեր պատերազմը, օրինակ, ոնց է կատարվում։ Մեր պատերազմի մեջ չարը, որ տեսնումա, չի կարա մեզ հartifactId, նախ, նա մեզ ցանկությունն է բերում, որ մեր ցանկությունները մեզ հartifactId։ Նա մեզ ցանկություններ է բերում։ Օրինակ, Հռոմեացիներ 7-րդ գլխում գրվածա որ օրենքը պատվիրանի միջոցով մեզ խափեց։ Մեղքը, գրենք, մեղքը Ինչ արես, պատվիրանի միջոցով մեզ խապեց։ Ես մտածում եմ, ինչի կարողացավ մեղքը, մեղքը մեզ խապի նամանավանդ պատվիրանի միջոցով։ Եթե որ մենք պատվիրանը չենք սիրում, փորձում ենք շրջանցել, ցույց ենք տալիս, որ սիրում ենք, բայց փորձում ենք շրջանցել, մեղքի համար շատ լավ առիթա մեզ խապելու։ Դա շատ լավ առիթա է որտե մենք փորձում ենք պատվիրանը շրջանցել իսկ մերն է ասում հենց դա էլ ես ուզում եմ ես դրանով էլ ես քեզ կխափեմ որ պատվիրանները շատ ցանր են շատ անգամ մտածում ենք որ պատվիրանները ցանր են օրնակ կներեք բայց ես մտածում եմ որնաե շատ են ասում ե, որ 10 պատվիրանները ցանր են Հիսուսն եկավ ավելի ծանրացած ոչ կավլիցի Հիսուս երբեք չծանրացած նա լուսավորեց մեր հոգին իեհփարը խոսում է լուս լուսոմասին Իսուսը չի ծանրացրել, նրա լույսը ծանր չի։ Հովանեսն ասում է, նրա պատվիրանները ծանր չեն, այսինքն սիրելի են։ Հովանեսն ասում է, ինքս համար սիրելի են։ Նրանք հաճելի են իմ հոգուն։ Իսկ ինչի համար են ինձ համար ծանր, ինչի համար որտե մենք նրանք չենք սիրում։ Եթե մի բանը չես սիրում, ի՞նչ ձև ուզմա քեզ համոզեն։ Դու չես սիրում։ Դու անպայման ինչ որ ձևով կապորտաս դնাইতে հուսափել ինչքան է, ինչ է ուղիղ լինի ինչքան է գեղեցիկ լինի եւ երբ որ դու միշտ հուսափում ես միշտ հուսափում ես դու նմանվում ես մի կամակոր երեխային կամակոր երեխայի որ երեխայ, իսուսն ասումա նրանց համար թմբուկ զարկեցին չբարեցին սուքարեցին չլացեցին նրան դնմանացան մի երեխաների այսինքն կամակոր մի երեխայով որ միշտ իրա ուզածն ա ուզում Եվ երբ որ դու միշտ քո ուզածըս ուսում, դու փորձում ես փնտրել նրանց, ովքեր կարոզում են քո ուզածը։ Օրինակ մենք միշտ խոսում ենք Աստծո սիրո մասին, որ երբեք մի կասկածի, որ Աստված քեզ սիրում է։ Իհարկե, թե դրանից մեծ ճշմարտություն կա։ Չէ, որ Աստված մեզ բոլորին սիրում է, նանավատներին էլ է սիրում, ամբողջ աշխարհի մարդկանցն է սիրում։ Բայց ես ուզում եմ մի ուրիշ ճշմարտության մասին ասեմ, մի ուրիշ բանի մասին։ Իսկ դու սիրում ես քո աստծուն։ Դու սիրում ես, դու ավետարանով փորձում ես քննել, դու սիրում ես նրան, որ նա քեզ սիրեց։ Դու փորձում ես քննել քո հոգին։ Տեր, որնա իմ սիրո արտահայտությունը դեպի քեզ։ Ինչտա նշանակում, ես քեզ սիրում եմ, թե չէ։ Որնա, ասենք դրա գաղտնիքը։ Եթե ես աշխարհը սիրում եմ, քեզ սիրում եմ, թե չեմ սիրում։ Գիտեք, ես վերջերս Օրnak մտածում եմ շատ հասարակ պարզ մի բանի մասին որը Հովմեածիս 10-րդ գլխում է գրած բրկության մասին ասիմա եթե սրտովդ հավատաս պիտի արդարանաս շատ հետաքրիր է այստեղ Պողոս Արաքալը որպես շատ հմուտ ողևոր որը արաքյալ էր Աստվածանից իբար է շատ գեղեցիկ բացադրել է թե ինչքան է սիրում ինքը Հիսուսին որ անգամ բանդում մերհամար գրեց ապանում ամեն մարդ իր հոկսերի ետևի ցանցաց, թե երբ ընդեղից դուրս գա։ Իսկ փոսը հոկերանում դրանց հայերը քր fréquent է չէ, որտեղ նրանք հետանոցներ են։ Նա մտածում էր բոլոր հետանոցների մասին, ոչ թե մենակ հայերի, իհարկե։ Այն փոսը ասենք մտահոգությունը այդ էր, մտահոգություն ուներ, նա մտահոգություններ։ Այդ ցերը իր սրտի խորքում էր։ Էնքան էլ սիրում իր ուսուն այդ ցերը իրա սրտի խորքում է, այդ ծեր իրա, իրա սրտի մեջ է։ Եվ այդ ծերը իր ամբողջ կյանքը փոխել է, իր ամբողջ կյանքը փոխել է։ Այդ ծերը, որ եկել է իմ սրտերի մեջ, իմ կյանքը փոխել է։ Մենք կարողանում ենք նայենք ավետարանով, մենք Աստծուն սիրում ենք։ Դրա համար ավետարանի մեջ նորիշեցի այդ համարը, որ ասումա Պողոս այդ խորություն, ոքեոր խորությունը խորություն իմանալով դա մեզ ասեց։ Ասես մարդը իր սրտի խորքում է հավատում, որ արթարանա։ Ինը սրտի խորքում։ Նա ասեց, որ բերանով չի, որ դու հավատում ես, որ արթարանաս։ Բերանով դու դավանում ես, որ այդ փրկությունն ունենաս։ Դու դավանում ես։ Բայց որpիսի արթարանաս, դու քո սրտի խորքում պիտի հավատաս։ Դու հավատում ես, որ քո անձի ուրանալն է քո փրկությունը։ Եթե հավատում ես, որ Հիսուսը քո համար խաչվել է եւ ասենք ինքի քես փրկությունն ա տվել։ Իհարկե, նա խաչվել ա եւ իր խաչով քես փրկություն ա տվել, բայց ես մի ուրիշ հարց եմ տալիս քեզ, դու քո սրտի խորքում հավատում ես, որ քո անձի ուրանալն ա քո փրկությունը։ Եվ ես ուզում եմ հարցնեմ, եթե դու քո անձի ուրանալու մեջ քո փրկությունը չես տենում։ Ես ուզում եմ հարցնեմ, քո փրկությունը դու կարողանում ես ողես։ Ի՞նչ որքոս սրտի խորքումա որ դու հավատում ես։ Այսինքն հավատում ես, որ քո անձի ուրանալնա քո փրկությունը։ Մենք արդյունենք Հռոմայց 8-րդ գլխում, որ Քրիստոսը մեղքին հայտարարեց بير մարմնի մեջ։ Այդ մարմնի մեջ հայտարարեց։ Մեղքի հայտարարությունը սկսումա քո սրտի խորքում, մեղքի հանդեպ հակարակություն ունենալով։ Ավելտարանը բացադվում է որբիսի մեղքի մեղքը լալա հասկանանք որբիսի մենք հասկանանք որ մեղքը ապրում է մեր անձերի մեջ եւ փողոսն ասում որբիսի նա չթակավորի ձեր անձերի մեջ նրա թակավորությունը հաստատված է քո աշխարի ցանկություններով ասա ժողովուրդ ես ուզում եմ ուղակի միանban մտովի հասկանանք եւ այդ լույսը տարածվի մեր սրտերի մեջ գիտեք եթե որ այդ լույսը մենք Փորձում ենք ծածկենք խավարի մեջ։ Փորձում ենք ծածկենք խավարի մեջ։ Մեր սրտի մեջ փորձում ենք ծածկենք եւ մտածում ենք, որ ծածկենք ոչ մի չտեսնի։ Հավատացեք, աշխարը տեսնում սատանեն է Սատանենա տեսնում։ Արավել եւս Աստված տեսնում է մեր սրտի խորքը։ Եթե մեզ ասումա, որ դու դավաճանել ես քո Աստծուն, երբ որ դու աշխարն ես սիրում։ Մոտեցեք Աստծուն եւ աստվածկ մոտերացես։ Հակառակ գացեք սատանային եւ նա չի ասում ձեր այդ հետ կկրվի, հետո կպարտվի։ Նա ասում է որ քփախչի ձեզանից։ Դա չի կարա ձեր այդ պատերազմը։ Ոնց կարողա սատանը աստծո որդիների այդ պատերազմը։ Եթե որ աստված լինի կոսերտի մեջ։ Միտե՞ս কি ասկանում որ աստծո հետ դա չի, ասկանու, հետ չի կարա պատերազմը։ Դրա պատերազմը քաշի վրա Տեր Հիսուսը խայտարակելա նրան, վերջացել է նրա պատերազմը։ Նա մենակ կարաքես հրապուրի եւ խապի։ Ես ուզում եմ դե համարը կարդամ, ուրեմն Դանիել Մարկարեության մեջ 11-րդ գլխի 31 խոսքն եմ ուզում կարդամ։ Միգուցե շատերի քաշ ցանոտ, ուրեմն խոսք։ Դանիել Մարկարեության 11-րդ գլխի 31 խոսքը։ Եվ բազուկներ են վեր կենալու դրա կողմից։ Եվ նրանք պիտի բղծեն Սրբարանը, ամրոցը, հերաշնեն մշտընդնջնական զոհը, Քրիստոս զոհը, եւ պիտի դնեն ավերացի բղծությունը։ Սա վերջի ժամանակների մասն է խոսում։ Եվ ուխտի դեմ ամբարշտություն, անողներին, ամբարշտությունը հակառակությունն է, գොරոզությունն է, հպարտությունն է, աշխարասիրությունն է։ Դամբարշտությունն դա է, դա աստոխոսքին հակառակ գնալն է։ Շատ շատեր ենս որ Ասոխոսքին հակառակվենք աշխարհը սիրենք այստեղ մեզ համար արդեն պատրաստնա մի բան տեսեք ուխտի դեմ ամբարեստության առողներին պիտի հրաապուրտե հրաապուրեն շողոկորտություններով նա չես չի, չի տիպի ասենք նեղություններ չի տա դժվարություններ չի տա եսայը մարկարությունի մեջ տեսեք Աստվածի ինչ ասում ասումա ես քեզ ոչ թե արծաթի նման պիտի makedirs ոնց որ արծաթը զուլում են ու մաքրում են Այլ es kies պիտի մաքրեմ նեղություններով, այսինքն շատ նեղություններ, դա 사տանանից չի որ գալիս է։ Դա սուց է, որ Աստված նեղություններ է տալիս, որ այդ մենք ա, այդ նեղություններով մաքրվենք, բայց 사տանանն ի՞նչ է բերելու։ Նայեք ի՞նչ է բերելու։ Ուրեմն անբարիստություն անողներին պիտի հրապուր է շողոքորտությունով, հրապուր է։ Ուրեմն նա պիտի մենք հրապուրի։ Ինչո՞վ հրապուրի։ Ես եմ որ մեղքը պատվիրանի միջոցով մենք պիտի խափի։ Միգուցե նա մեզ հրաբուրի, որ դու կարាស់ ապրես ոնց ուզում ես եւ Քրիստոսը քեզ կփրկի։ Եթե փոս արակելաս բայց եթե կարոզեն մի Քրիստոս, որ մենք չկարոզեցինք, մի ավետարան, որ մենք չկարոզեցինք։ Միգուցե հրաբուրի են ավետարանով, որ խոսում ես նրա մասին, որ քեզ ոչ մի բան պետք չի անել դու կարាស់ քո կյանքով ապրես քո ուզածով եւ քո ցանկություններով ես ուզում եմ շեշտեմ քո ուզած կյանքով քո աշկի ցանկություններով քո մարմնի ցանկություններով քո ամբարտավանություններով եւ քո աստվածած կես կների դրա մեջ մի վախեցիր եւ դու փրկություն կունենաս բայց Հակոբոս մեզ ասում, ասում ա, որ ա, է որ շնացողներ աշխարհի ծերը դժտամությունա աստոտեն Նա պիտի խափի հրապուր հրապուրե շոո քորցությունով բայց իրանց աստուն ճանաչողների ժողովուրդը պիտի ա, ճանաչող ուրեմն աստուն ճանաչողների ժողովուրդը պիտի զորանա եւ горծե աստուն ճանաչելը տեսեք Տեր Հիսուսը սովորեցնում էր ասում է, ճանաչել, դեսեք, է ասմեր, եթե դուք ճշմարտության մեջ կնաք ճշմարտությունը չճանաչեք եթե դուք ավետարանի մեջ կնաք ավետարանը պահեք Ավետանի խոսքի մեջ կենակ դու կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ կազատի ես մի համառել եմ ուզում կարդամ շատ չեմ ուզում երկարացնեմ խոսքը իհարկե խոսալու ասենք դրա մասին խոսալու շատ երկար տենց կարելի է խոսալ բայց ուզում եմ կոնկրետ ուղղակի ամփոփեմ տեսեք Հիսուսը իր աղօթքի մեջ ինչ, ինչ ասում 14 խոսքը 10 Հովանու Ավետանի 17-րդ գլուխ 14 խոսք։ Կրեմս Հովանո Ավետարան 17 գլուխ 14 խոսք։ Եվ քո խոսքը նրանց տվի, եւ աշխարը նրանց ապտեց։ Ես ուզում եմ իմանամ աշխարը ձեզ ատում է թե՞ սիրում է։ Եվ քո խոսքը նրանց տվի, եւ աշխարը նրանց ապտեց, որտեղ աշխարիցը չեն, ինչպես ես էլ աշխարիցը չեմ։ Իմամենք շատ անգամ փորձում ենք դառնանք հավատացյալ որ աշխարհը մեզ սիրի։ Ասեն՝ «Ինչ լավ մարդ է, ինչ լավ հավատացյալ է», մեզի միշտ ոգնում է, «մեր հանդեպ տենց անհոգ չի», եւ այլն, եւ այլն, եւ շատ-շատերից մեծ աշխարհի մարդիկ սիրում։ Ինձանից սկսած։ Աշխարհի մարդիկ սիրում են, բայց մտնում են իրans պեղքերի մեջ, եւ աշխարհը սիրելու մեջ, բայց մեզ էլ են սիրում։ Հիմա ես դեղ հարց ա ցակում ասենք Հիսուսն ասում էր որ աշխարհը նրանց կատի։ Հարցածակում. Եթե աշխարհը մեզ սիրում է, բայց Հիսուսն ասում էր որ աշխարհը նրանց կատի։ Ես ուզում եմ հասկանամ։ Հիմա մենք ասենք ավելին ենք հասկանում քան աստծո խոսքը։ Կամ միգուցե Հիսուսը այստեղը այդքան ճիշտ չասեց, իհարկե, մեղատիրոջ։ Մեγάսո, մեղա որ ես, ես չգիտեմ, չեմ կարող համ համարձակվեմ, բայց մեր կյանքում մենք Այս ուզում ենք ասենք, որ իրօք մենք ավետարանի մեջ ենք, բայց աշխարհը մեզ սիրում է, մենք փորձում ենք իրանք համալ լավ հավատացյալներ դառնալ եւ չենք կարողանում աշխարին հանդիմանենք։ Որտեղ մենք էլ ապրում ենք աչքերի, սրտի եւ մեր այդ ցանկություններով, մեր մարմնի եւ աչքերի ցանկությամբ եւ անբարտավարությունով։ Միգուցե մենք երբառանք ունենք այդ ավետարանի լավ-լավ խոսքեր կարող ենք ասենք Ավետարանից ծիր ու սիրուն բաներ են ասում, վերջերջույրի տարիների մեջ սովորեն են ամենաամբորց մարդն էլ հմուտ մարդ, հմ մարդ կդառնալ, ավետարանից համարներ ասելու կամ ավետարանից որ բաներ խոսալու, բայց ད་տեղ մերդեր Հիսուսն ասում է, որ սիրո խնդիրը մեր մեջ պիտի լուծվի։ Որբիսի էս վերջին ժամանակներում չարը չկարողանա հրաապուրի մեզ։ չկարողանա հրաապուրի կներեք ես հիշում եմ եղբայրները վերավանքեղբայրները շատ լավ խորթ էին ասում էին երբ որ մեկի անկումը տենում են կամ ինչ-որ մի բանի անկում ասում են դեր ես նրանից լավը չեմ ինձ էլ պահի մենք ոչ մեկից լավը չենք ոչ մեկից լավը չենք եւ նրանցից լավը չենք որ սայթակեցին որ իրancs ուզածի հետեւ ից գնացին ինձ մի բանա զարմացնում զարմացնում ասել յուդան ինչի դավաճան է ստիրոճը շատերի կարծիքով 30 արծաթի համար բայց յուդան գնաց եւ ասեց ասեց ինչ կտակ ինձ որ ես իրան դավաճանayım այսինքն ամեն ինչին ես համաձայն եմ նրանք էլ որոշեցին կարելի որ է տալ 30 արծաթ ինչը ստիպեց յուդային որ ինքը դավաճաններ իրա ጢրոճը ոչ մի բանի համար անգամ ոչ մի բանի համար ես Համաձայն եմ, ես հավատում եմ, որ եթե քանաները ոչ մალե չտային ինքը պիտի դավաճանեն։ Ինչի? Որտեւն աշխարհն է սիրում։ Աստեղ Հակոբոսն է ասում, որ մենք աշխարհը սիրում ենք, մենք պատրաստ ենք ጢրոճը դավաճանելու։ Պատրաստ ենք ոչ մի բանի համար դավաճանելու, որտեւ մարդու համար Աստված ողորմություն անի մեզ, մարդու համար ամենամեծ բանը իր ցանկությունն է։ Նայ դա ցանկության համար Կուրանը ամեն ինչ։ Ամեն ինչ։ Մարդ իր ցանկության համար ուրանում իրա է իր երախո, իր տանիկը, իր կնոջը, հորը, մորը, հարազատներին, եղբորը, քրոջը։ Ամեն ինչ ուրանում է իր ցանկության համար, որ իր ցանկությունը կատարի։ Եվ իր ցանկությունը իր ձեռից քլողները բոլորը դառնում են իրի շնամիները։ Եթե ես բանի էդ ինձ էդ համաձայն չեք ասեք, Իրքե իրա ցանկությունը, իրա ձեռից խլողները, իրա ուզած բանը իրա ձեռից խլողները, բոլոր իրա ճտամիներն են։ Իրա ուզածը, իրա տվո, իրան տվողները, բոլոր իրա բարեկամներն ու հարազատներն են, եւ իրա սիրելիները։ Հիսուսն եկել է, որ մեր ցանկությունը մեր ձեռից խլի։ Ես ուզում եմ հասկանամ, այդ դեպքում Հիսուսը մեզ ճտամի կլնի, թե հարազատ։ Քոսերը, իհպարե իհոսած Հիսուսի սիրո մասին քո սերը դեպի աստված այնքան մեծ պիտի լինի դենքան պիտի հրաապուրված լինես նրանով որ քո ցանկությունը ուրանաս քո աչքերի մարմնի ցանկությունը եւ քո ամբարտավանությունը ուրանաս որ պատրաստ լինես քո ցանկությունը դնես հիսուսի volontàերի տակ եւ ասես թեր իմ սիրտը քեզա ցանկանում Արաչի սաղմոսի մեջ ասում է անոր կամքը դիրոջ օրենքի մեջ լինի։ Իմ սրտի ուրախությունը դու ես, երբ որ դու գալիս ես իմեջ։ Եվ քա Սուրբ ոգին իջնում ային վրա։ Ես առհամարում եմ իմ ցանկությունը։ Ես ատում եմ ինձ իմ անձը։ Ես ատում եմ իմ անձի բոլոր ցանկությունները, նրա ուրախությունները, նրա հաճելի բոլոր բաները ատում եմ։ Աստոժորդ այս բանը մենս կպահի որ մենք չարի շողքորթության ձեռը չընկնենք որտեղ նա շողքորթությունով պիտի խափի Թող ծիրոճ աննո փառավորի ես չգիտեմ ինչքանով կարողացա Աստոխոսքի այդ մեծ ասենք հայտնությունը որ Աստված տալիս է այս օրերի մեջ մեզ եղբայրներին բոլորին իհարկե այդ հայտնությունները որ տալիս է չգիտեմ ինչքանով կարողացա հաստствен եմ ձեր սրտերին բայց ես կխնդրեմ տիրոջ հոգուն տիրոջը որ այդ խոսքը հաստսնի մեր սրտերին սկսած ինձանից որ շատ խորը հասկանանք որ մեր ուզած բաները աստուն ճշնամություն են մեր ուզած բաները աստուն հակարակություն են men չենք կարա մեր ուզածը ուզենք եւ ասենք որ աստուն սիրում ենք men չենք կարա մեր ուզածը ուզենք Եվ ասեն, որ Աստո ուզած ենք անում։ Իհարկե, այսու շատ մեծ խնդիրներ առաջ գալի, երբ որ մարդը ուզածին հակառակ բան է ասում։ Գիտեք, խարոզիչները երբ են վատ վիճակի մեջ ընկնում, երբ որ խարոզում են, որ քո ուզածը քեզ չտشنا մի է, եւ խարոզում են, որ ով մարդ, քո ուզածը հետեւից մի գնա եւ քո համբարտավանության հետեւից մի գնա, եւ խարոզիչները դառնում են՝ չտشنا մի է մարդուն։ Իս դերբեն կարոզիչները սիրելի դառնում մարդուն։ Երբ որ կարոզում են, որ քո բոլոր վիճակների մեջ ինչ ուզում ես, արա, հավատա Հիսուսին կփրկվես։ Մարդը սիրելի ադարնում, կպել, ապրիքո ապրիքո զեվով, է դառնում։ Որտե մարդու ցանկությունը չես կպեն։ Ինչպես ապրիկո ցանկությունով, ապրիկոզազ զևով։ Պողոս Արաքյանն ասում են մարդկանց հաճելի լինենք թե Աստծուն, աստծո ժողովուրդ, սիրեք ավետարանը եւ սիրեք նրանց, որ ճշմարտությունն են կարոզում։ Այն խոսքերն են կարոզում, որ քո ցանկություններին հակառակ են, եւ քեզ նեղություն են տալիս, եւ քո տեղը քե շարժում են, որ դու շարժվես։ Ավելի խորը մտածելով, որ սիրես ծիրոճը ոչ թե քե։ Չխարմարվես քո ուզածների ու քո ցանկություններին։ Թող դիտած Սուրբ Հոգին մեզ բոլորիս օգնի, որ դին այսքանը ուզում եմ վերջացնեմ խոսքը։ Դեր Սուրփոկով խոսա մեր ծրտերի հետ, որտեղ ինքը միշտ ինձ հետ է։ Ուզումա որ ավելի մոտիկանան Իրան եւ ինքնեն մոտենա մեզ եւ հակառակ գնան Չարին, որովհիսի Չարը մեզանից փախչի։ Տիրոջ անունով փարաւորվի